Նոյեմբերի 2-ին եւ 3-ին հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական միավորման կենտրոնական գրասենյակում տեղի ունեցավ Անդրանիկ Ատենապետած ժողովը, որին մասնակցում էին հայ եկեղեցու 25 թեմերի եկեղեցասեր երիտասարդաց միությունների պատասխանատուներ։ ՀՀՄ պատմության մեջ առաջին անգամ ունենում ենք եւ ունենք Ատենապետած ժողով, եւ եթե համաձայնություն կայանա բոլոր թեմերի միջև, կենտրոնական գրասենյակը կարձանագրի, որ այլևս երկաստիճան չէ ՀՀՄ-ը, այսինքն չունի ոչ միայն կենտրոնական գրասենյակ եւ տարածաշրջանները, ու տարածաշրջաններ, այլև ունի նաև Ատենապետած ժողովը, երաստիճանը։ Եվ Ատենապետած ժողովը, կարող ենք ասել, միջանկյալ օղակ է նաև կենտրոնական գրասենյակի եւ տարածաշրջանների միջև։ Ժողովի ընթացքում յուրաքանչյուր ծխի երիտասարդաց միության ներկայացուցիչ խոսեց, թե ինչպես են եկեղեցասեր երիտասարդների օգնությամբ կազմակերպում միջոցառումներ, նշում եկեղեցական տոներ, մասնակցում օգտագնացությունների, իրականացնում սոցիալական ու բարեգործական տարբեր ծրագրեր, ինչպես նաև անդրադարձ եղավ թեմերում առկա խնդիրներին։ Կազմակերպում ենք բազմաթիվ հետաքրքիր միջոցառումներ, օգտագնացություններ, տպում ենք հոգևոր գրքեր, աղոթագրքեր, թարգմանում ենք աշխարհաբարից ռուսերեն այն հայերի համար, որոնք լա դեռ չեն սովորել հայոց լեզուն, անցկացնում ենք երեկոներ, կազմակերպում ենք բարեկործական համերգներ և ներգրավում ենք երիտասարդներին, որ իրանք ներկա լինեն եկեղեցու կյանքում և անշուշտ տեսնում ենք, որ երիտասարդների թիվը եկեղեցում ավելանում է, որևէտև մենակ Մոսկվայում պատարագի ժամանակ ամեն կիրակի մասնակցում են 800-ից մինչև 1000 ժողովուրդ, որի 70%-ը երիտասարդ են։ ՀՀՄ-ի ժողովները բացառիկ հնարավորություն են, որպեսի հանդիպել և ստանալ հոգևոր հոր օրնությունը, և նրա իսկ օրնությամբ որդեգրել այնպիսի ծրագրեր, որոնք միշտ թեմական ծրագրեր, որոնք կհամախմբեն ոչ միայն Հայաստանի հայ երիտասարդներին, այլ նաև Սփյուռքում գտնվող յուրաքանչյուր հայի։ Ատենապետած ժողովի օրակարգում քննարկվեցին կայացած և գալիք տարի նախատեսվող ծրագրերի մանրամասները, համահայկական միջոցառումների կազմակերպչական և տարածաշրջանային ժողովներին վերաբերող հարցերը, տարվա միջոցառումների կարգախոսը, հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական միավորման ուղեցույցի փոփոխումը և այլն։ Պետք է մտածենք 2021 թվականի դեպի Սուրբեշմիածին, դեպի Հայաստանյան թեմեր մեծ համահայկական ՀՀՄ ուխտագնացության մասին։ Այդ տարի լրանում է նաև ՀՀՄ-ի 20-ամյակը, որտեղ 2001-ին հիմնադրվեց Վեհապար Հայրապետի կողմից, քրիստոնեությունը 1700-ամյակ ընդունելու, հռչակելու տոնակատարությունների շրջանակներում, և 2021-ի ուրեմն ծրագիրը պետք է փորձենք հստակեցնենք, հասկանանք, թե ինչպիսին պետք է լինի մեր այս ուխտագնացության, հայաստանյան թեմեր ուխտագնացության ճանապարհային քարտեզը, որովհետև ծրագրում ենք այցելել, եթե որքան հնարավոր է շատ ակտիվ երիտասարդներով այցելել Հայաստանի բոլոր թեմերը։ Ժողովի ընթացքում տեղի ունեցավ նաև հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական միավորման պաշտոնական վեբ կայքեջի շնորհանդեսը։ Սա օնլայն հարթակ է ոչ միայն կենտրոնական գրասենյակի գործունեությանն ու նորություններին ծանոթանալու, այլև ողջ աշխարհում գործող երիտասարդաց միությունների մասին։ Այժմ կայքում բոլոր բաժինները գրեթե դատարկ են, ինֆորմացիան կհամալրվի միայն համատեղ գործակցության արդյունքում։ Ատենապետած ժողովների անցկացումն այսուհետ ամենամյա բնույթ կկրի։ Երիտասարդական միությունների պատասխանատուներն առիթ ունեցան հանդիպելու նաև Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հետ։ Մարի Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։